Բարևձե սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն սրված ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը հայրի բնիկ խորհրդարան Բաքուն Պրիցերը դրել է Արևելյան Հայաստանը մետաղական հանքավայրերին Իրանդերենիկ Մախասյան։ Հուսեյնի հայկական շենի պատմությունը մինչև մեծ եղարն է։ The Washington Post-ը քննադատ ալակով 29-ը Բաքու անցկացնելի մակին որոշումը։ Ցեղասպանությունը վերապրած ու Լիբանանահյուրընկալության արժանացած Լիբանանահայությունը սոր դիմա ցեղասպանական գործողությունների ենթարկվող Իրան համակարգացներին քեմագյանելը։ Մեհափար հայրապետ Ստեփանակերտը պատմական կորիզը վերացնել է Բաքուն ճինջումը քաղաքին հայկական անցյալը։ Այս օղակ հարանձավին գտած ունեն տարլում Բաքու տահանջ ճակատագիրը անհայտ է։ Արմինե Հայրապետյան Հարգելի պարոն նախագահ, ես տեղում ներկայացնել Արևմտյան Հայաստանը հայերի խորհրդարանը։ Բնիկ ժողովուրդներն ազգերը հանդիսանում մարդկության հիմնասյուները, իրանք կրողներն են հնագույն քաղաքակրթությունների ու խորապես արմատավորված հոգևորության վրա հիմնված բնության մայր վաղի նախնիներին, ժառանգության ավանդույթներին, մշակութային արտահայտությունների մինգել գենետիկ ռեսուրսների ու կյանքի նկատմամբ խոր հարգանքին իրա։ Այս հարգանքը, այս գործնական ու զգացմունքային իմաստությունը սնուցում մեր ներքին ուժի աղբյուրն են հնարավորություն տալա պահպանել մեր օրինաչափությունը ու ժողացնել մեր դիմացկունությունը։ Ագահությունը, կեղծարությունը, կործանումը, ցեղասպանությունը, մարդկության դեմ հանցագործությունը նա երկրի ու մարդկային ռեսուրսների չարաշահումը բնիկ ժողովրդների մշակութային մաս չեն կազմում։ Բնիկ ժողովուրդներն ազգերը պայքարում են խաղաղության ու բարության հետ՝ իշխան սաղին։ Միավորված ազգերի կազմակերպությունը բնիկ ժողովրդների կարիքն ունի մինգել բնիկ ժողովուրդներն են ունին մակին կարիքը։ Այս գոյաբանական իդեալը պահպանելի ու իրագործելի հետ է։ Արևմտյան Հայաստանը հայրը որպես բնիկ ազգ վերը թուրքական ցեղասպանության արդյունքում ենթարկվելա ոչնչացման 1920 թվականին ծվեր ունեցալա ճինաչվես պետություն Արևմտյան Հայաստան վերը ճինաչվելա դաշնակից ու ասոցիացված պետությունների գերագույն խորհրդի ԱՄՆ-ի Բրազիլիա, Արգենտինա ու այլ երկրների կողմից վեր նաև հանդիսանում ազգերի լիգայի հիմնադիր անդամն է։ Պաշտոնական արբիտրաժային որոշմամբ սահմանված մեր երկրի միջազգային սահմանն են ցավոք մինչև սոր բռնազավթված է։ Այդուհանդերձ ցեղասպանությունը շարունակվում է մինչև 10 գացին նախորդ տարի։ Բնիկ հայրը Արցախում վեր բռնազավթան իրենց հայրենի հողերից ավելի քան 100 տարի տևող թուրքական ցեղասպանության տարբեր փուլերա։ Ահա թե ԽՍ պահին առավել կարևոր է բնիկ ժողովրդներն ու ազգերը իրենց խորհրդարաններն ու կառավարությունն ինտեգրվի միջազգային հանրությանը։ Նմանապես Վեշմիպեն ավելի կարևոր չի, քան ինվեր բնիկ ժողովրդներն ու ազգերը իրենց խորհրդարաններն ու կառավարությունն կարինկիսին իրենց մշակույթը, լեզուն, ավանդույթներն ու գիտելիքներն հարստացնել մարդկության ընդհանուր ժառանգությունը։ Ի վերջո ամենից կարևորը այն է, որ բնիկ ժողովրդներն ու ազգերը իրենց խորհրդարաններն ու կառավարությունն աջակցի մնացած ժողովրդներին կապելի մայր հողին հետ ու այդպես վերագտնել իրենց կապը մարդկության հետ։ Հետևաբար համաձայն բնիկ ժողովրդների իրավունքների հռչակագրի Արևմտյան Հայաստանը հայերի խորհրդանը կոչանում պաշտպանել այս սկզբունքները համընդհանուր իրավունքների մարդու իրավունքների խորհրդում կենտրոնական Ասիայի Ընդդրկովկասի տարածաշրջաններում համագործակցել է մնացած բնիկ ժողովրդների ու ազգերի հետ։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Քաղաքական մեկնաբան Դերենիկ Մախասյանի Facebook-յան գրառումը Ադրբեջանը հետևողականորեն թիրախավորալը Հայաստանը մետաղական հանքավայրը ամեն ինչ անում է այդ պարալիզացնելի հետի։ Սա Ադրբեջանը բնապահպանության նախարարության եկից հասարակական խորհրդի նախագահ Ամին Մամեդովը Ադրբեջանի բնապահպանական ոլորտում գործող հասարակական կազմակերպությունների հետ միասին պահանջում է մոնիտորինգ իրականացնել Հայաստանը մետաղական հանքավայրերում հունց Ադրբեջանը դիեր մնացած երկրների մասնագետների ներգրավմամբ։ Իսկ ավելի վաղ պահանջելիս են լալ Ամուսարին ոսկուն հանքավայրը կապել։ Ադրբեջանի բնապահպանական կոչված կազմակերպությունը միահամուռ պայքարում են իրենց երկրի շահերին հետ, այնը Հայաստանը կործանումը։ Իսկ երբևէ սկացալուկ վեր Հայաստանը բնապահպանական կազմակերպությունն բնապահպանական խնդիրներով թիրախավորին Ադրբեջանը պահանջին դադարեցնել նավթի արդյունահանումը կամ մետաղական հանքերը կապել տան։ Ընդհակառակը հայ բնապահպան կոչվածները տարիներով ընկած են Հայաստանը մետաղական հանքերի հետևից։ Ադրբեջանում շատ դեպքերում օգտագործում են հայ բնապահպանների պատրաստած զեկույցներ ընդդեմ Հայաստանի հանք հարցնաբերության։ Հուսեյնի Կարեմիցյան Հայաստանը Խարբերդ հավելայթում գտնվող հայկական շենայելար վեր տեղակայված այլար Խարբերդ քաղաքին կողքին ու երբեմն դիտվելիս այլար որպես քաղաքի թաղամաս։ Շենը հայտնի այլար ուրան հայաշատ բնակության ու Խարբերդ հանահանգի երկրորդ խոշորագույն բնակավայրն է, իլեր զիջել ամենակ Խարբերդ քաղաքին։ Հատուկ նշանակություն անուցալ շենը Խարբերդ բերդի միջև գտնվող ստոր երկրի անցուղին վերը կարևոր դեր այլար խաղաների անվտանգության առմավ։ Հուսեյնիկի պատմությունը ողբերգական շրջադարձը ապրալ 1895 թվականին վերգյողնայի եկեղեցին ավերվալն ու կողոպտվալ։ Բռնության մուսուլմանացվալն ավելի մեծ աղետա եկավ 1915 թվականի ցեղասպանության վաղտը։ Հուսեյնիկին հայ բնակչությունը տեղահանվալա, իսկ 4200 հոգի զոհվան Տերզորին անապատումը։ Փրկվածներին գաղթան ու բնակություն հաստատալ տարբեր երկրներում։ Հուսեյնի կաթատերական կյանքը ևս ուշագրավա իլ տեղական թատրոնի դերասաններ, զինվորական հագուստավոր հրացանները մասնակցելիս են լա զորավար Անդրանիկի մասին ներկայացումներին, շարունակելով շենինգ մշակութային ավանդույթներին դաժե դիժեր պայմաններում։
Ամերիկյան հեղինակավոր The Washington Post-ը քննադատալակ հոբ 29-ին անցկացումը Բաքուն նշել ավերմակը անտեսալա Ալիևի ռեժիմի բռնություն է։ Թերթը ընդգծում ավերմակը ընտրումա հյուրընկալող երկրներն ենթակառուցվածքների ու կլիմայական պարտավորությունների հիման երան, բայց անտեսումա ժողովրդավարության ու մարդու իրավունքների հարցերը։ Սա երրորդ դնումն է ավերմիջոցառումը տեղանունում բռնապետական երկրում հոդվածում նշում է նաև 60 ամերիկացի օրենսդիրներ կոչնրալ ազատ արձակել ադրբեջանական բանտերում գտնվող քաղբանտարկյալներին, այդ թվում հայերին։ 2024 թվականի հոկտեմբերի 17-ին 5-7 օրը Արամա Վեհապար հայրապետը առցանց խորհրդակցություն անցկացրավ։ Վեհապար հայրապետը ընդգծել է Լիբանանահայերի միասնության ու համախմբվածության կարևորությունը, նշել ավեր ցեղասպանությունը վերապրած Լիբանանահայերը հասկանում են իրենց համակարգախացներին օգնելի անհրաժեշտությունը։ Ինքը գոհունակությունը հայտնել Լիբանանահայության միասնականության հետ ու խրախուսալա շարունակել համատեղնիս դերը համանքի խնդիրներ միասնական լուծելի դարդը։ Բաքուն Ստեփանակերտա քաղաքի կենտրոնում գտնվող պատմական թաղամասը քանդալավերին տները սարքված են 19-րդ դարավերջին ու 20-րդ դարի սկզբներին։ Տները գերազանցապես մեկ որոշ տների երկհարկան են ելել սարքված տեղական սպիտակ կրաքարը։ 19-րդ դարավերջին տնտեսական կյանքի աշխորժացման պայմանավորված բնակավայրը զգալիորեն վերակառուցվել է կառուցապատվալ շուշվա գործող քաղաքաշինական կանավոր սկզբունքները։ Ստեփանակերտ քաղաքին պատմական թաղամասին տները ակնհայտ նմանություն ունին շուշվա պատմական տներին։ Տների զգալի մասը կառուցվել է հայ ների կողմից։ Ոչնչացնելով Ստեփանակերտա պատմական կորիզը, ադրբեջանական անգյունը ճնջում է քաղաքին հայկական անցյալը։ Նշենք, վերհալամ 2023 թվականին վերջին Բաքվա նախագահի Իլհամ Ալիևը իրան ելույթները մինում հատուկ անդրադարձալ էր կատարած Ստեփանակերտա անցյալին բնականաբար խեղաթյուրելով այն։ Բաքուն Տիգրանակերտ պատմամշակութային արգելոցը ներկայացնում է որպես Փանահի ժամանակներից սկսված մշակութային շերտ։ Անդեղ Միջնադարյան բազիլիկ եկեղեցին ներկայացվում է որպես Փանախանին բաղնիքը ազգային ժողովում Արցախում հայկական մշակութային ժառանգության ոչնչացման թեմով քննարկման վաղտա ասալա հուշարձանագետ Արմինե Հայրապետյանը։ Տողի մելիքական ապարանքներ պատմամշակութային արգելոցը նույնպես ունեցալա բավականի մցնագիտական շերտ, վերսոր վտանգվածա։ Տիգրանակերտա հնագիտական թանգարանը տեղափոխվալա Հայաստան, բայց տողի հնագիտական թանգարանում կային շուրջ 90 հնագիտական գտածո վերմնացալուն ընդդեղ։ Արմինե Հայրապետյանի խոսքով ազոխաբնա պատմական արգելոցը նախատեսված էր նաև ստեղծել թանգարան։ Ազոխի գտածոն են գտնվել իսկնալ աշավախմբի տրամադրության տակին, ընդդեղմունք ունեցան գտածոնը վերնախատեսված են ազոխում ապագայում բացվելիք թանգարանում ցուցադրելի հետի։ Այդ գտածոնը ևս մնացան ազոխ շենում ու իրաշճակատագիրը հայտնի չի, գիտմունք վեր տեղափոխվում Բաքու։ Ազոխը տազուտ հայկական մշակութային շերտ չի, համամարտկային շերտ է, ասալ ինքը։ Արմինե Հայրապետյանի խոսքով պիտի Արցախապատմ մշակութային ժառանգության հարցով հայցեր ներկայացնենք միջազգային դատարաններ։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ եսքան ենք նախատեսալ, շնորհակալություն շատրության հետ, պնդկացիք։